Մենք շատ ուրախ ենք, որ դու Ես քու ցավը տարեմ, վատը դիկ ասի թույլ տուս քու ճամբե կանաչ ալա։ Հարգելի Փաշինյան, էս այնաց հանձնաժողովը ոնց է, նախ ձեր բոլորի գալը բարի լուր է։ Սրանք սա ոչ թե ասենք Փաշինյանի կողմնակից են, այլ ձեր գործի կողմնակից են։ Ճիշտ է, Ձեր գործի կողմնակից են։ Կողմնակից են, որ այսօրվա դու համարվում ես հայ ազգի համար փոքր Մհեր։ Դու վերադարձել ես, որ յուրաքանչյուր մեկը, ես խնդրում եմ, որ թույլ տաս, շատ ասելու բան կա։ Ես քո համար, քո գործի համար ավելի շատ ես։ 2 տարի բերել եմ Ռուսաստանում։ Միայն այն դրա համար, որ ես պաշտպանել եմ այդ ծրագիրը։ Ու չարչարանքի տապան։ Ձերն էլ ապաշար։ Հա, ինչ եմ ուզում ասել։ Սիմոնյան, դու խիղճ եկնես, ներես էլ մի քիչ կոպիտ եմ ասում։ Դու էլ, հա։ Դե մարդու հետ դիալեգ, Էս մասան սա ձեր կողքին կանգնած է, 100%։ Իսկ նման շատ կա։ Թողեք տղաներ, ասենք ինչ որ անհրաժեշտ է։ Փաշինյան, իրոք դու փոքր Մհերն ես վերադարձել։ Սրանք մեկը ցենողոհանա, չեմ չափազանցնում։ Հետո կգա ժամանակ Հայաստանում ես համոզված եմ, որ շատ փողոցներ ոնց որ գլուխ կորած Լենինի անունով էին կոչել։ Հնի կկոչեն ուղիղ Փաշինյան, Ալեն Սիմոնյան կամ մյուս լավ տղաների համար։ Կարևորը դուք լավ եք։ Էսի լրիվ ծորը գեղցի, ծորը։ Մեր լավ է, մի հատ էլ ասեմ։ Մեր գյուղում, Ձորագյուղում նշանակել են մի ղեկավար, որը շատ կներեք, կարելի է շի ճակատը փակել, բայց դրա տեղը չնայել։ Չէ, չէ։ Ճիշտ եմ ասում։ Հարց ունեք, բարձրացրեք Հարցը։ Բայց առանց վիրավորանք։ Ես ներողություն եմ խնդրում։ Առանց վիրավորանք։ Ես մի հատ հարց ունեմ տալու։ Կարելի է, չէ, պարոն Սիրով, Փաշինյան։ տվեք։ Ուրեմն մի 3 տարի առաջ ես դիմում եմ գրել ազգային պարկին, Սևան ազգային պարկին, մեր հենց Ձորագյուղի տակը մի 7 հեկտար, 7 հեկտար հող ինձ հատկացնելու համար, ես Ուկրաինա բնակ հայ եմ։ 9 միլիոն դոլարի ծրագիր կա, սանատորիա, վերտեբրոլոգիա, որը Հայաստանում չկա։ Մի հատ ձեր անուն, ազգանունը ասեք եւ ում եք դիմել ու երբ։ Ազատ Սարոյան դիմումը գրած է ազգային պարկում, Սևան ազգային պարկում։ Պարոն, մի րոպե, Համբարձում Մաթևոսյանն եմ դիմում, շրջակա միջավայրի նախարար։ Մի հատ հանձնարարեք հանեն, հասկանանք ինչի մասին։ Դիմումը գրած դրա։ Բարև, Բարի եկեք մեր Մարտունու տարածքում ժողովրդին հանդիպելու համար։ Ամեն մարդ ունի իր բողոքը, ես շնորհակալություն եմ։ Հիմա ես շնորհակալ եմ, որ եկել եք, բայց բողոք ունեմ, որ թոշակառուներին մի քիչ ուշադիր եք։ Ես 42 տարի բուժքույր եմ աշխատել 7 խիրուրգի հետ օպերացիոնում, բայց հիմա ինչ եմ ստանում, չգիտեմ։ Ինչքան եք ստանում, մայր ջան։ 73,000։ Հիմա ապրիլի 1-ից կդառնա 93,000, պլյուս պլյուս անկանխիկ առևտուրով որ անեք, եւս 10,000-ը տեղ կավելանա, եւ առողջության հարցեր որ ունենաք, ամբողջը պետությունը կվճարի։ 82 տարեկան եմ, քայլում եմ։ Գիտեք, որ առողջության ապահովագրության շահառու եք արդեն, որ Աստված չանի, առողջական Ինչ խնդիրներ։ դոկումենտ է պետք։ Դոկումենտ պետք չի, հենց որ դուք առողջական խնդիր ունեք, կգնաք այնտեղ Ժողովուրդ գիտեն։ ջան, ես բավարարված եմ, շնորհակալ եմ։ Ես եմ Ձեզ հաջողություն։ Շնորհակալ եմ։ Անչափ շնորհակալ եմ, որ դուք մեզ ղեկավարում եք։ Ես ուրախ եմ, դու մի օր վեր կնստես, բայց քայ մի օր վեր խնդրում եմ, ես զոհվածի կնիկ եմ, ես Հադրութից եմ, Որտեղից է։ Հադրութից, քաղաք Հադրութից, իմ ամուսինս դեկը մարդել է, իմ ամուսինս երաբրում հողավորացա, բայց ես իրա փողը չեմ ստանում, թե մեր չարինը, բալենը բազի եմ, ես խնդրում եմ, Իրամոք տարած, Պարոն Փաշինյան, Ինչ եք իրամոք տարած, ելույթ ունենա, Ինչ եք ուզում որ անեք։ Իրամոք տարած, իրամ փողը ես չեմ ստանում, վայկոմատը տարել է Հադրութի Անդրեյը, բայց Պաշտոնապես ամուսնացած չեք եղել։ ԶԱԳՍ ունեմ, Բա ինչի չեն տալիս։ ԶԱԳՍ ունեմ, Բա ինչի չեն տալիս։ Ձեր անուն ազգանունը ասեք ստեղ մի հատ։ Սարգսյանելի Արծիվիկի, Ամուսնու։ ամուսնու Սահակյան Աշոտ Արծիվիկի, Մի հատ մի կնայ։ րոպե, զագսավորված եմ։ Չէ, հիմա ասեցիք անունը։ Հա, Սարգսյանելի Միասնական սոցիալական ծառայության գործընկերներ Մարտունու տարածքի մի հատ պարզաբանեք նախարարին, զեկուցեք, նախարարն էլ ինձ զեկուցի։ Ժողովուրդ ջան, կներեք էլի, բայց արդեն պետք է գնանք, հազար ներողություն ենք խնդրում։ Լավ եղեք։ Էլի հաջող, էլի շնորհակալ։ Էլի շատ են, նույնիսկ փողոց ավելի շատ են հավաքվում։ Բա ինչ ենք անել։ Ոտով գնանք թե ավտոբուսով։ Լավ, ոչինչ, ավտոբուսով, հա։ Դե գնանք։ Լավ։ Շնորհակալ ենք, կներեք ժողովուրդ ջան, ուղղակի պետք է ուրիշ տեղեր էլ հասնենք, էլի միջոցառում ունենք։ Լավ եղեք։ Լավ եղեք, շնորհակալ եմ։ Լավ եղեք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, բոլորիդ շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հա, կնայենք, կնայենք։ Հասկացանք, հասկացանք։ Հասկացանք, հասկացանք, հասկացանք։ Դժվար է Մարտունուց դուրս գալը, հարգելի գործընկերներ, շատ դժվար է։ Մեզ ասում են, որ ուրիշ փողոցներում էլ մարդիկ կան։ Դժվար ենք դուրս գալու։ Դժվար ենք դուրս գալու։ Սիրում եմ բոլորիդ, սիրելի մարտունեցիներ, սիրում եմ բոլորիդ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։